Հաջողության հասնելու ճանապարհը անհատական է։ Տարբեր մարդկանց հաջողության գաղտնիքը բացահայտելու է Անի Բալայանը։ Բարև ռադիոլսող բարեկամ։ Արցախի հանրային ռադիոյի եթերում հաջողության գաղտնիք հաղորդումն է։ Խոսափողի մոտ Անի Բալայանը։ Շարունակում ենք բացահայտել հաջողակ պատմություններ, որոնք ունեցել են դժվար սկիզբ և հետաքրքիր մարտահրավերներ, և ինչպես ասում են Ջոն Լոկը, ոչ ոք չգիտի իր հաջողությունների չափը, քանի դեռ չի փորձարկել դրանք։ Իսկ այսօրվա իմ հյուրը համաձայն իր բնավորության փորձարկումների արդյունքում գտել է իր հաջողության գաղտնիքը, որով այսօր կկիսվի մեզ հետ։ Տաղավարում հյուրընկալել ենք հաջողակին, հաջողակ մայր և ուսուցիչ, Գիպսե արձանիկներ խմբի ադմինիստրատոր մի խոսքով բազմատաղանդ Կարինե Հարությունյանին։ Ողջույն Կարինե։ Ողջույն Անի ջան, շնորհակալ եմ հրավերի համար և կփորձեմ բացահայտել իմ գաղտնիքը, հաջողության գաղտնիքը։ Ինչպես սկսեցիր օրդ, Կարինե։ Օրը սկսում եմ երեխաներիս նախաճաշով, ընդ որում առողջ նախաճաշով եւ դպրոց ու ինչպես նաեւ ամուսնոս դպրոց եւ գործի ճանապարելուց։ Կարինե, մինչ բուն հարցազրույցին անցնելը նախ կցանկանայի իմանալ, ինչպես որոշեցիր պատրաստել գիպսե արձանիկներ եւ ինչու խմբին տվեցիք Տաթև անվանումը։ Գիպսե արձանիկները ես սկսել եմ շատ վաղուց պատրաստել միմիայն իմ բալիկների համար։ Բալիկի սանունը Տաթևա, որը մոտ երևի 8 տարի առաջ, որ փոքր էր, 4 տարեկան էր եւ իր հետաքրքրությունները քան շատ էր, որ ես չէի կարողանում բավարարել, այսպես ասած։ Երբ առնում էի գիպսե արձանիկներ, մի տեսակ, երկու տեսակ, 4 տեսակ, դրանից ավել չկար ու ինքան անընդհատ նոր տեսակ էր պահանջում ինձնից։ Եվ մտահղացում առաջացա, որ կարելի է, ինչու՞ չէ, հեշտ է, եւ այսպես ասած նյութնելա էժան, կարելի է փորձել։ Սկզբից 1 տեսակ, 2 տեսակ, հիմա արդեն ես ունեմ 60-ից ավել տեսականի միմիայն գիպսե արձանիկները։ Դե քանի որ հենց պատճառը հանդիսացել է աղջիկս եւ իր անունը Տաթևա, տենց էլ որոշեցի, որ բրենդը պիտի գրեի Տաթև անունը։ Ինչպես նաեւ նեղ լոգոն հետաքրքիր ձևով պատկերված Տա եւ Թևա նկարված, այսինքն Տա Թևեր բոլորին, բոլոր սկսնակներին, բոլոր կանանց, մանավանդ կանանց, քանի որ մի հայ կանայք մի քիչ sense չեն փորձում բացահայտել ավելին իրենց մեջ, իրենց խոփին ավելի զարգացնել, դրա համար հենց տենց երկու մտահղացումներ միացավ իրար եւ ստացվեց Տաթև բրենդը։ Նշեցիր, որ 60 տեսակ ներկայացնում ես, իսկ որտեղ ես դրանք ներկայացնում։ Ինչպես ասացի, սկսվել եմ ես 8 տարի առաջ պատրաստել, բայց միմիայն իմ համար։ Հետո քիչ-քիչ ընկերներս տեսան, ընկերներիս երեխաների համար էի անում, հարազատներիս ընկերների համար, ընկերների ընկերների համար, եւ այսպես երբ շրջանակը շատ-շատ շատացավ, եւ արդեն օ, այդքանը անվճար էր պատրաստվում, արդեն այսպես ասած բիզնես ծրագիր մտահղացում եկավ մոտս, որ կարելի է, որպեսզի եւ էժան լինի, շատ էժան եմ դնում իմ գները, իմ գնորդ հաճախորդ արդեն տեղյակա, որ շատ հարմար գներ ամաչելի է, որպեսզի եւ ծնողները կարողանան ձերկ բերել էժան ապրանք ու զբաղեցնել իրենց երեխային, եւ որպեսզի լինի հայկական։ Իմ մոտ միշտ առաջնային ա եղել, որ հայկական, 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 տենց 3 տարի, 3 տարու կես առաջ արդեն սկսեցի Facebook-յան էջ բացել, online հարթակով արդեն սկսեցի իմ գնորդները տեսնում են, նայում են, իսկ եթե արդեն կա գնորդ, կա պահանջարկ, արդեն տեսականին ա շատանում, որովհետև չես կարող բավարարվել 20 տեսակով, օր-օրի ես շատացնում եմ, ու այսպես ասած մի հատ կարևոր սկզբունք եմ դրել իմ առջև, որ ամեն ծախված ապրանքից ես պիտի առնեմ նոր սիլիկոնե ֆորմա, քանի որ նրանք պատրաստվում են սիլիկոնե ֆորմայից։ Եվ այդպես արդեն ասում եմ 60-ը անց ֆորմա կա, բացի նոր տարվա պարագաններից։ Նոր շատ բարի, նաև ո այդ էջում, կայք էջում Facebook-յան, բացի արձանիկներից, գիպսե, այլ նորություններով է սկիզվում, եւ հաճախ նաև քո աղջկա վիդեո դասընթացներն է ստեղադրում, հետաքրքիր է Տաթևը
թևեր տվեց բոլորին, ոչ միայն մեծերին, նաև փոքրերին։ Իսկ սկսվում են ձեզ հետ զրուցում են, կապ են հաստատում այլ անհատներ եւ ինչ արձագանքներ եք ստանում։ Այո, այս վերջերս ես փորձեցի ավելի հետաքրքիր դարձնել Edge-ը եւ բացի գիպսի արձանիկներից դնում եմ անվճար ինչ որ հետաքրքիր նորություններ, հետաքրքիր թղթատիպ խաղեր եւ սկսեցին, քանի որ իմ աղջիկը սկզբից էլ ասեցի փոքր ժամանակ շատ հետաքրքրասեր էր, ինքը ունի իր YouTube-յան Edge-ը եւ որոշեցինք նաեւ Tathev Edge-ում կիսվել իր հեքիաթներով, որպեսզի երեխաներին հաճելի լինի եւ ինչպես նաեւ օգնել ծնողներին։ Ու դրանից հետո այո, մի քիչ շարժ նկատվեց ծնողների մոտ, արդեն անհատական գրում են, հետաքրքրվում են, ինչպես անել, ոնց անել, կամ այս տարիքի երեխայա ինչ կարելի է անել, եւ ես իրոք շատ-շատ ուրախ եմ եւ ավելի պատասխանատվությամբ եմ մոտիկանում իմ գործին, ինչպես ասել, ոնց ասել, անգամ եթե մի բան չեմ իմանում, ամոչի սովորում եմ, ասում եմ, սպասեք, ես էլ հետաքրքրվեմ, ուսումնասիրեմ, նոր կիսվեմ։ Ինչպես ես հաջողում աշակերտների հետ, որքանով տեղյակ եմ, ինչ պատերազմը դու նաեւ դպրոցում դասավանդում ես։ Այո, մասնագիտությամբ մանավանդ քիմիկ եմ, շատ հեռու է, այսպես ասած, արվեստից, արհեստից, բայց մանկուց ես միշտ սիրել եմ այդ գործը եւ մանկուց միշտ էներգիայով լի եմ եղել եւ այդ էներգիան է, որ ինձ ուժ է տալիս պայքարել ամեն ինչի դեմ, մանավանդ հիմա ես հետպատերազմյան սինդրոմը բոլորի մոտ է եւ իրոք ինձ օգնում է։ Պատերազմից հետո, երբ Երևանում էի, շատ ահավոր, ինչպես բոլորը, դիպրեսիայում էի եւ մի օր ես ինքս ինձ խրատեցի. Դու չես կարող այսպես լինել, դու այսպիսինը չէիր եւ նորից սկսիր, ոնց եղել ես։ Առավոտը իմ սկսում է շատ վաղ, մանավանդ որ դպրոցում դասավանդում էի, մինչև կեսօր դպրոց, կեսօրից հետո գիտական կենտրոն, իսկ արդեն երեկոյան, երբ ավարտում եմ իմ տնային գործերը, երբ ավարտում եմ իմ մայրիկի դերը, դասեր սովորեցնել, ճաշը, արդեն սկսվում է, այսպես ասած, իմ ժամը։ Ես չեմ հոգնում իրոք, որտեղ դա ինձ հանգստություն է բերում, որտեղ սիրով եմ անում իմ ամեն մի գործի մեջ, թեկուզ մարդիկ ասում են գիպսա, ինչա, բայց ոչ, ամեն մի գործիս մեջ ես դնում եմ իմ սրտի մի մասը, իմ ջերմությունը, քանի որ մեծ պատասխանատվություն է այդ գիպսերով խաղում են երեխաները։ Արդեն պատասխանատվությունը պիտի ջերմություն դնես։ Եթե ինչ-որ մի գործ լավ չեմ անում, տրամադրություն չլինում, հաստատ փչանում ա ու թափվում եմ, կամ թանձրա ստացվում, կամ շատ ջորիկա ստացվում, եւ այսպես այդ գիշերվա ժամը իմ ժամն ա։ Բոլորը գիտեմ, որ ես պիտի զբաղվեմ սիրով ու հաճույքով։ Դրա համար ինձ թվում է, թե ստացվել է իմ գործը, եթե այսպես մեծամտություն չլինի։ Դու հաջողեցիր քո մասնագիտության մեջ եւ առհասարակ քո կյանքում։ Ինչպես ես հասցնում երկու բալիկների տնային աշխատանքների հետ համատեղել նաև քո երկրորդ հոբին, գրքի շապիկների մասին է խոսքը, ինչպես առաջացավ մտահղացումը եւ որքան ժամանակ է, որ արդեն տպագրում եք գրքեր եւ գրքի շապիկներ։ Ճիշտն ասած, մտահղացումը շատ շուտվանից էլ էլի կապած էր Tathev-ի հետ, բայց ինչքան ուսումնասիրել եմ հայկական, այսպես ասած, շուկան, շատ-շատ քիչ ա եղել, Ղարաբաղ ընդհանրապես չի եղել Արցախում, իսկ Երևանում մի երկու հոգի էին զբաղվում եւ իրոք շատ-շատ մեծ գներ էր եւ այսպես ասած ռիսկ չէի անում առնեի, բայց միշտ համտածում էի, շատ հետաքրքիր է, որ փոքր տարիքի երեխաները 3+ տարիքի երեխաների համար ունենան իրենց գրքերը, ընդ որում անվանական գրքերը ունենան փափուկ գրքեր, որպեսզի չվնասեն, քանի որ թուղթը, որ կսում են բերան, արդեն всё պիտանի չի եւ որպեսզի հետաքրքիր լինի։ Եւ այսպես քիչ-քիչ երևի հասունացավ արդեն այդ պահը, քանի որ արդեն իմ երեխաները մեծ են, բայց մեկը միշտ իմ մտքում եղել է այդ գրքի հետ կապված մտահղացումը իրագործել։ Եվ մի այսպես ասած սիրյուն օր ես Իրիկունը էլի նստեցի եւ որոշեցի, տանը եղել է ընդամենը մի փոքր ֆետրի կուսոկ, որը չգիտեմ ոնց է մնացել տանը, այսպես ասած, ինչ առիթներից, եւ սկսեցի ստեղծագործել։ Սկզբում սկսեցի հեշտիկ երկրաչափական պատկերներ ու այսպես ասած գույներն էին տարբեր այդ երկրաչափական պատկերների։ Ու այսպես ասած ավելի հմտացա ու արդեն երբ զգացի, որ այո, պատրաստ է գիրքը, գոնե 8 էջ կա, արդեն կարող եմ ներկայացնել հանրությանը, արդեն վիդեո հանեցինք, էլի ինչպես միշտ Tathev-ի հետ, եւ տեղադրեցինք Facebook-յան եթերում, ու հետաքրքիրը այն է, որ իմ ֆետր
Ծաղիկ գրքի առաջին գնորդը ինձ նման մի մարիկ էր, որը վաղուց երազում էր, որի բալիկը արդեն մեծացել էր, բայց միևնույն է, ինքս ասես չէ, ես անպայման պիտի առնեմ։ Եվ գիններ մաչել եւ հետաքրքիր էր եւ գունեղ էր, իրոք ես անպայման ընտրում էի, երեխաներից հետ էի խորհրդակցում, այս գույնը ոնց է, այս գույնը ոնց է, անգամ իմ կրիտիկը, այսպես ասած, ամուսինս էր հոգնած, որ գործից գալիս էր, միշտ հարցնում էի, որ գույնը որ գույնի հետ համադրեմ, ոնց, եւ այսպես բոլորի նկատողությունները ես հաշվի էի առնում, եւ վերջում ստացվեց, այսպես ասած, գլուխգործոց ֆետրի գիրքը, որը իրոք շուկայում հետաքրքրություն առաջացրեց, հուսով եմ այդպես էլ կշարունակվի։ Անկասկած հետաքրքիր է, ինչ սկզբունքով ես առաջնորդվում կյանքում առհասարակ։ Առաջինը ազնվություն։ Ամեն դեպքում ազնվություն ու իմ կյանքի փորձը ցույց է տվել, որ իրոք այդ ազնվությունը, այսպես ասած, հետ գալիս է քո դեմդ, եւ կյանքում դու միշտ հաղթողի դերում ես լինում, երբ ազնիվ ես։ Անգամ ամենաամենավատ պարագաներում, ամենավատ իրավիճակում, երբ դու ազնիվ ես լինում, առաջին հերթին ինքդ քեզ հետ, երբ այդ անգամ գործի առումով, եթե այդ գործը կարողանում ես անել, պիտի անես ազնիվ ես, ապա հաջողության ես հասնելու։ Իսկ եթե էլի գործի առումով չես կարողանում, պիտի ազնիվ ասես, չեմ կարողանում, այս գործը իմս չի։ Եվ ազնվությունը իրոք հաղթողի դերում է լինում, հաղթում է ազնվությունը, իմ կարծիքով։ Կարինե, ինչպես հասնել հաջողության, ինչը կարող է հանդիսանալ մոտիվացիայի աղբյուր։ Ինձ թվում է, թե առաջին հերթին ինքդ քո համար ազատություն լինելը, այդ արդեն ինչ որ, այսպես ասած, թևեր է քեզ տալիս, քո անկյուն ունենալ, այսպես ասած, տան մեջ, թեկուզ հա բոլոր տունը քոննա, բայց արդեն տա ինչ որ, այսպես ասած, սեփականություննա, քո տիրույթնա, այդտեղ դու կարողանում ես քեզ ոնց ուզում ես, քեզ բացահայտես ու կհասնես հաջողության, ու ամեն դեպքում չպիտի հուսալըքվես, ասես, բայ չի ստացվի, փորձիր, եւ մի օր կստացվի, որ ստացվեց, կպատահի այդպես, որ ստացվեց։ Գրքերի մասին խոսեցինք, նորից անդրադառնանք գրքերին, ընթերցում ես գրքեր։ Այո, շատ եմ ընթերցում, անգամ այս տարիքում եմ ընթերցում, որպեսզի իմ երեխաները ինձնից մոտիվացվեն, այսպես ասած, նայում եմ, որ հեռախոսի մեջ ես, ուրեմն իրանք էլ են լինելու հեռախոսի մեջ, եթե չես ուզում երեխատ հեռախոսի մեջ մտնել, ապա գրքի մեջ մտիր դու, եւ այսպես այդ օրինակը կվարակվի։ Ու բացի դրանից, բացի վարակվելու համար, կա նաեւ որ դու քո մեջ աճում ես, որովհետեւ անընդհատ մարդ աճելու տեղ ունի։ Համ հետաքրքիր, այսպես ասած, զբաղմունք է, օրը հետաքրքիր ես անցնում, համ մի լավ բան ես սովորում։ Իսկ վերջին գրքերից որը կառանձնացնես, որը հանդիսացավ նաեւ մոտիվացիայի աղբյուր։ Մոտիվացիայի համար չեմ կարող ասել, որը հանդիսացավ, բայց վերջին գիրքս, այսպես ասած, բեսթսելերներ, որը բոլորը քննարկում էին, եւ ես հա կկարդամ հատենամ այդ ինչա, եւ վերջապես կարդացի, թքած ունենալու նոր բարվեսներ, չգիտեմ ինչքանով ինքը ինձ մոտիվացրեց, բայց ասում եմ, գրքի համար, իմ գիպսի արձանիկների համար իմ մոտիվացիան իմ երեխաներն էին, ու առհասարակ բոլոր երեխաները, բայց սկզբից իմ երեխաները, որտեղ ես անընդհատ ուզում եմ ինչ-որ նոր բան, որպեսզի էժան լինի, մաչելի լինի, կարողանաս ձեռք բերել։ Հաջողություն ասելիս, ինչ ես մտածում, ինչ միտքի առաջինը գալիս քեզ մոտ։ Ընտանիքս, միանշանակ ընտանիքս, որովհետև ինձ թվում է, թե մեր ընտանիքը կայացած ընտանիք է, չի թվում, բոլորն են ասում, կայացած ընտանիք է, եւ երբ ես ասում եմ հաջողություն, միանշանակ աչքիս առաջ է գալիս իմ ընտանիքս։ Իսկ որն է ձեր հաջողության գաղտնիքը։ Իմ հաջողության գաղտնիքս երևի հենց կայանում է ընտանիքում, որ ես ինչ ուզել սկսել եմ, ամուսինս եւ երեխաներս ինձ օգնում էին։ Անգամ երբ ինչ որ պատվեր էր, ես պիտի հասցնեի, չէի հասցնում իր իկուն անեի, արդեն իրան գիտեին, որ մաման պատվեր ունի, իրանք ինձ օգնում էին տնային գործերում, ճաշ ուտելում, էլի ասում եմ, ընտանիքս իմ համար ամենակարևորն է եւ հաջողության գաղտնիքս է։ Բացի դրանից իմ հաջողության գաղտնիքը նաեւ որ չհանձնվելը։ Ես միշտ փորձում էի չհանձնվել, որտեվ սկզբից, որ Facebook-յան հարթակում բացվել էինք, online հարթակ, offline հարթակ էլ ունեի, շատ քիչ էր վաճառքը, բայց ես չէի հուսալքվում։ Ես նոր տիպն էի առնում, նոր վիդեո էի դնում։ Հիմա փառք Աստծո, արդեն ունեմ 2000-ը անց հետևորդներ Facebook-յան էջում, եւ փորձում ենք արդեն Instagram-յան էջում էլ բացենք էջ, որպեսզի հաճախորդները կարողանան երբ հարմարա, ոնց հարմարա իրենց կապ հաստատեն։
Իսկ երրորդ հիմնական բանաձևը որն է հաջողության, ընտանիք, չհանձնվել եւ սեր։ Սեր։ Սեր եւ ընտանիքի թանդեպ եւ գործի թանդեպ, եթե սիրում ես գործը, ապա չես հանձնվելու, որտեւ պետք է մտածես ոչ թե շահույթ լինի, այլ մտածես, որ գործը սիրով ես անում։ Երբ մի կողմ ես դնում շահույթը, իմ կարծիքով, գործը իրոք առաջ է գնում եւ արդեն շահույթը գալիս է, բայց չպիտի մտածես, վայ, վազեմ շահույթի հետևից։ Ոչ, պիտի վազես սիրո հետևից, սիրով անես գործդ եւ հաջողությունը ինքնին կգա մոտդ։ Եթե ամփոփենք մեր եթերը, ինչ կմաղթես մեր ռադիոլուսողներին, ինչպես հաջող են։ Օ, մաղթում եմ, որպեսզի չհանձնվեն, ինչպես ես չհանձնվեցի։ Մաղթում եմ, որպեսզի ինչ իրենց հոգու խորքում կա, մանուկ ժամանակ թեկուզ եղել է, իրագործեն հիմա։ Ավելին ասեմ, հիմա շատ-շատ կարևոր է, որպեսզի ամեն ինչ անենք, որպեսզի հայկականը լինի։ Շեշտը դնենք հայկականի վրա, որտեվ պատերազմը մեզ ցույց տվեց, որ այո, անելիքներ ունենք եւ բոլորս մեր տեղում կարող ենք անել։ Այդ կմաղթեմ, որպեսզի ամեն մարդ մտածի, որ ես անելիք ունեմ եւ կստացվի։ Շատ լավ, շնորհակալություն Կարինե, որ ընդունեցիր մեր հրավերը։ Քեզ մաղթում եմ հաջողություն։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, ուրախ եմ, որ արդեն արձական քեզ ստացել Տաթև Գիպսի արձանիկների էջը, եւ սիրով սպասում ենք բոլոր օֆլայն եւ օնլայն հաճախորդներին, ու ինչպես միշտ անպայման էլի նոր տեսականի կլինի միշտ։ Շնորհակալություն։ Մտածիր հաջողության մասին, պատկերացրու հաջողությունը եւ դու կաշխատացնես այն ուժը, որը ի կատարե ածում ցանկությունը։ Այնպես որ եկեք հենց այսօր եւ հենց այս պահին մտածենք հաջողության մասին եւ դառնանք հաջողակ ու մեր հաջողության վարակենք մեր շրջապատող մարդկանց։ Եթերում հաջողության գաղտնի հաղորդումներ, խոսափողի մոտ Անի Բալայան։ Եղեք հաջողակ։